Մոգեսալմեպիտ մեկոբրը բոտ գեշտուն ուակ ձլեպտ Silent Hill օրիս թամաշտ այս արիս ռիգիտ մե օրենաց իլի, մագրամ սանամ գադավալտ գեյմինգզ է, սանամ գադավալտ գեյմպլեյզ է, մեմ ինդա կագացնոտ ախալի սպոնսորի, ռոմելից Ումաղլեսի խարիսխիս դեվայսեմի, ումաղլեսի խարիսխիս մոցխոբիլովեմի, ձալիան կարգ պասատ։ Հոլա լինքի իկնեմա մեկոբրեմով վիդիոս աղծերաշի, կադաբրձանդիտ կայեցանիտ ուպրով տետալ ուր ինպորմացիաս, Մի ուղիղ էտ գասաղեբի, դա շվ դի ուարդ կարշ է, աղթե բակ, ո, դեսնագայի չիտա, ագմինա դեսնա, ես յասնա դա կետիլի, նու, էրդա դերտի գզա այսա, արա, էգրև էխ ակր արում դա էխա, բեյուրի լապա, Հիլի գողոլդիս սասի ամանում, հիլի գարգի է, հիլի դատ գույի էբի, դու հիլի գա կարգուտ էբի, Ոլեքուսի տարդեպա նոմերի սինի զիլյոն, Մոմց անո մոլուրջո նոլեքսի նոմերի։ Մանքանա։ Բազարի ծարարի։ Չեն է խար։ Ես մոմց անո մոլուրջոա նոլեքսի տարդեպա նոմրևի։ Արա։ Չեն է խար, արա։ Հար չեն արա խար։ Այ։ Մոնստրը բիախոսրուարյան ռադիոն նաշին իրթեղավ։ Իդի մատ լու ամեգոբրելով, կոմենտար ես ունձ սերտ, հրչև էպ սմածլևտ, դա ասե շեմ դեկ, ուապասե բամաս, ուղրմեսի մատ լովա կոյլաս։ Կայ, բիճո, Ո՞ մայի գոտն է սատ միվ դիվար, ապշե ռամինդա։ Որչի մանքան ասույց է դրա։ Սատ գացակարի։ Այ եչ։ Այ։ Այ։ Այրած։ Ո՞ կիծ։ Ոյ մե։ Այ գիրակ է շինի է, այ գացի խար, մանքի դարով էրի արարի, ոկե, Այս արարի բիճո, մոմցանո մոլուրջո, թուրար, հաղ, նոր լեկսին ամրևից է, նարա, ուպա, այն գասաղեմի, աշկարատ ես մանքանից գասաղեմի արարի, թու մանքանից է, Մեր տոշում գիշվելի։ Կար իշխալի ամով արդա։ Բիկո, բիկո։
Դալի է, շե չեմ իսը։ Ռակ ծուրի է, շե չեմ է, դալի է։ Ներթո շենք վիշվել է, ռոգոր դավլի է, ծամարը։ Սատ նյու դիվար, զմա։ Իմ կասախեպց հայեց էրա։ Հաղաց, վուդ հաղացա ուխո, բիջո։ Ավ, չեմի, սատ նյու դիվար։ Արվիցի սատ նյու դիվար, զմա։ Չո ուրաս աշինելի է։ Իչո։ Ապշի արգա վրիզա։ Վարա ու դիտմիր դիվա։ Ակ, բիջո։ Չի աղ է, շե չեմ։ Բարի խեպա։ Հոտ ամովի սուրտքոտ։ Իս գասախեպի ռիսի իխո, բիջո, մոյիցա դեր, աղացա վուդի իխո, մոյիցա ռայեց էրա։ Ավուր ասազիս գարի խմար, իտո։ Ակ։ Իկ կոդի արմինդա։ Այկ մախարարի, պարկ։ Մանդ խորդը մի վիտետ, բիջո։ Ուհեջ ուելի բազարի, մանդ ուդա մի վիտետ։ Ամո։ Ամո ովա։ Արածմա, արածմա, ագդակետի լի։ Եսը գիկի դա։ Ամո։ Ավ, սաշին էլ է բա, բիջո։ Կյենի խոտ պարճակ է բի, դուչ խելի արմոմ կիտոտիչ։ Հելի արմախոտ, բիջո։ Գատի, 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 գատի։ Մերտո չեն գիշվել։ Ծամովա։ Ավ ձանց ու դա թա ասակն։ Ստատիշ։ Ակաս դակետի լի ապիջո։ Ո մայի գոդնես, ո մայի գոդնես, ո մայի գոդնես։ Ես է գիկի դա։ Արածմա։ Արածմա։ Սուլը տաղան բողա։ Հավի, իկի թու ապիր եպ ծասխված, հա, աբա մետի արսադար արի կասասխով, ակրախտ է բա։
Balax bulax, yarmində balax bulax. Nədir ha? Aha, iki dənə isə qat, ver qadal, biço, ver qadal, ver, vəsio, qaç edili var, cma, GG. GG, cma. Çok önemli bir kadı. Wow. Tamam. Ara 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 ara. Ու սա շինել է բոտո։ Ոստա ին գասաղեց, ռաղաց վուդ ռաղաց հեծ էր ատո։ Արա ձմա, սիոր, դավխուր էց ամաշի։ Ավ աման ռա գագույտը ռաք ամխոճոմ, սա ծավին։ Իչո։ Արույց սա ծավին էց մա։ Չակետիլ է բիվարդ կալակշ GG եկրեվե ձմեբա մի մենա չակետի լեպի որ ձմա Ոպա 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 Հավ պիճո Կոդի դան, կոդի շի ամոցվեո, նոլի դան իմամ դեո Ախեր ավիցիլ է, բիճո, բուկոն գիմակ դախուրուլի օրջ է, շե պարճակո, շեն շե մաշին, հեպ շեն դտ։ Տակ, յուվի… Թղելա սպիցալ, ռախ տեղա, բիճո։ Սաստրապոտ հիլի մինդը։ Վեր սատ վեր մի դիվա, բիճով։ Վապշի ար վրիզավ, զղա դա ուզն, սա դա վրիզավ։ Համ է հիլի բիճո արարի Ողջ Ավ, ռա դեպիլոբա, մեղադավ է բիկ, արգի իրա ձմար, արի ես, տոր, արձխևի ասաստավի է, բիճո Սատուտաց ավի իտ է ձմա, գադավով տոր Սայինան դամացղեպին ամա շեխետ էչ, մարիյո ա, դետան, այ, գասաղեպս դավակուր է, թեխար աղացերի, այ, մոյիցա տեղ, ոկե, Wood Side Apartments, Կարոչ է վեծևտ ուտսայտ ապարտմենց, ռոմելից իմ կոպեպա դեպարի ուս պոսորետ այյական, ակետ, ահա ձմավով, ոստայիք որ գորդաշի ուղախցի ոտ արույց, իմ է դիակա ուարկույթ, ակրամեղ դեպա, ոպա, առար ես ուտսայիտ, արի ակրամեք, Так.
Այս արի ուցայի։ Օ։ Օփ, դաշեր դու։ Խո էս արի ուցայի, խո էս արի։ Ցայինը շեւի դիա, վիճո։ Այ, այ։ Թխար է գասաղելի։ Օպա, օպա։ Օպա ձմա։ Մեղադավեբի։ Ածուդատ ֆրիզաս, վիճո, ոդիս գամով ապդեյթի եմ թամաշիս, տո։ Ծավիքսոն ծոտա։ Ավ, ակ, իդե մապի, դարարի։ Ույեբի Ույեբի կայ ամբովիա Գեխեցեմի եղլակ իմ մուսիկալուր ինստրումենտիս մագոր իրաղաց արի իխոս սրան դասակրավիս Ու չեմի Okay. Майта. Цаусейвдит. Цудата сакнец мен. Ძალიან цудат там. Рагаца монетები უნდა ვიპოვოთ, ხადა ოპტო. მე რა ჩემი ფეხები ვიცი რა მონეტები უნდა ვიპოვოთ. აი მონეტა. Ара. Где трюеби? Трюеби гоа, пистолети арго, кану весролот, хели твесролот, просто, ту ра, пистолети арго инда. Вах, чеми гасагеби аргок. Бичо, ра гавакетот, арафери аргок вообще. Вообще ату тамашот там тамаш зма. Меор сатузе го равидит. М? Окей, а, базари цар ари, як нахе темебия. Угу. Так. Опа. О, 217-ი არის. 217-ში იყო რაღაცა სროლის ხმები. 217, ძმებო. დავიმახსოვროთ 217. 217-ში ავალთ, ეხლა იარაღი დაგვხვდება, ხო? დაგვხვდება, ხო? ჩემი ფეხები, მაგრამ აინც იმედი ხო? Anyone there? Alisa kuime. Gasagebi gwinda. Universaluri gasagebi gwinda, romelis ageps qvelapers vapshe. Is it all? Oh! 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 Taupekha! Что это? Омар, тайминги тема. Кой, кой. Ох, чеми. Ասասմելի ռա ամերի։ Օպա, այի գասաղեմի։ Ես կետա իմիս գասաղեմի, ու էչովելի բազարի։ Ոստա որաս չույդ մետի գույնդա ակ սախլի չույն, խո։ Կսախլի աղայի գոտա բինա։ Դրո իարաղի շելի բա ավի գոտ, ես որաս էրթի
Ես հա կար մի դիս, մի բա։ Ուրա սաշինել իրաղացա իղո, տո թավ պեխաչ։ Ոպա, հայրի շեմով իտես, չխթուլովա։ Արդսա կար մի դիս ես, ծավոյի թավա զեմոտ։ Ակ ծղալի չամոտ իս մագիս դետավատի։ Սա դար որաս չույն մետի նոմերի տո։ Արա մեզ ամեզ արդղուզ է սամասեմի է բինեմի, խո, լոգիկ ուրատ։ Մե որեզ է ունդայի, ոսմարա արարի։ Ուր է, որա սերթի, որա սամի։ Ակ էտ ունացավի ետ մարա, արգվա գասաղեպի։ Կա իծ ամովա կվիտիս կարի գավաղոտ, Պատարա վրիզեմի ակ մեկ օբրեմ ու մոգլ է թամաշտ, մագրամ նուր ասույս ոտեղ։ Եգրի արա, մետի է գամոսոր դեղ։ Մենք ես է ծիտուածի է ուակ։ Տակ։ Նաք է չէ ոլդ։ Նաք է թուր չէ ոլդ։ Միքիտ, հասախվարել է զուարա, կայ ու բակ շեկրուլ է իսարի, դասախլեպա, շեկրուլի դասախլեպա, ազարի արա, նու իկունա շեղ ջրատեխայիք, ասնայք, պենացոլ է, Հորմա ինտերես եպս ես։ Հատի ու ամոգ մետ դա։ Ող թավպեխա իմալ է բաքսատղած միջոր։ Միջոր ամդենի տխույ ամակ գադավոբ ձմա։ Մանգիս դեն դավար, առ ամդենի որոր ծալտխույ ասույր է զան, սուսա էրտո ճամ շեպ� Դայի ձապա մեկ ուբրեպա, դետա, թավպեղ գամոդի նուգ եմ ալեպի, այակի կնեպա, ու է չավելի բազարիա, առարիա, այմ ույցա, ես արիղիվա, առա, ոխ ռոգոր արմին դայիք շեսուլա, առականա, մոտի աշեն, Համաս է, ոպ իջո, սա ուբարի, ատարական ազ է, ատրակ եվ։ Եթե լիկո չէ եմ պեղի։ Ոտիշի մեկո բրրե, բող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 
ვიყო. რა მაპი, ჰო, მაპი ამოიღია ჩვენ იმას გაუსწორდება. დალიე რამე. რატო ვერ ვსვამ ძმა? ჰილები ხომ მქონდა? თავფეხა მაგარ ჩხუბობს. რატო არსოს ბიჭო დალიე? ვაჰ, ხო შემეშინდა ბიჭო. გაცრავად. აჰა. კიდე ორი ტყვია. ვაჰ.
Ара вар каргат. Давай карги. Ховиро. Ну, а кем овидит? Ну, а кра гиндат. Огругу ар мевасება, бичо, эс лабиринтები. Маграт. Я ну гатара, я мечу дырю горс гинда. Эй, хамас, дедарун, а? Что как бы гетта, бичо? Ромели имаше и ко, а созда шуичи, то ромел ши и ко, ора шуиди мечи. Иараги, ора шуиди мечи, хо? Из гасаги би сад гдия их. Опа, уцеп. Ара, симарте китха цаши ши тамаши яри. Талпех. Ари сакуин ме. Эсэрти цали миси. Э каргия. Окей. Рамагари пения. Хо-хо! Ой, что ты? Ай, меоре отахи сисарис, меоре сартули сисарис. Таупех. Уэчо эли унда икос ак таупеха, зма шанси арари. Ах, эра центри я, зма. Ой, ме. Таупех. Хэ. Quite the artist. Опа! Ай, цаведит, мне губри, бо карапеля, ара, рекуй. Медимак.
მეგობრებო, ამასობაში შეგახსენებთ. არხი სპონსორი Cloud Market-ი, სადაც შეგიძლიათ შეიძინოთ gaming device-ებიდან დაწყებული საოფისე ტექნიკით დამთავრებული. არის ყველაფერი იდეალურ ფასად უმაღლესი ხარისხის device-ები. ლინკი იქნება აღწერაში, მეგობრებო, და ყველა საჭირო საკონტაქტო ინფორმაცია. როარ გეწივლა ძმა, არ შეიძლება და ისე აქ ვიყავი. ხელი. აა რა. ოპა, ატალაკნები ჯი, მოდით აქ. ნახე, გვიმალება. ოპა. აა, ომარ, გეხვეწები. ასორი ოთახი. ვიღაც. არ გაბედო, შეფურთხება კი არ და შეწევა. შენ შეგარწიე. სორი სად არის? მიქით არა. ძმებს! მოდით. მოდით აქ, მოდი, დაგინახო, მოდი. მოდი თქვენ გენაცვალეთ, მოდი. არ ვიჩქაროთ, დარწყი გამოიწიე, ძმა, ტენა. ობა! კინაღამ. ობა! ო, აი ეს უკვე ძან. ნახტება. ა ასორში ვარ. ჰუ, ბიჭო. ნორაფერი არ ხდება. მოხუცი ხალი ცხოვრობდა, ხო? Valentine's Day. Э? Магария. Кит. Ала, кай, წავედ მეორე სართულზე. Да себе помнит. Сам там пали тамашия. გუეჭველი გვინდა ძმა, აიღე. პოსტა უკვე არ მოგეპაროს ვინმე ძმა ფთხილად. ჩადი, ბიჭო, ჩახტი. მან როგორ ჩავიდეთ, ბიჭო?
გაუწი რაღაც საყვარელი არსება დგას. ხმერთო. ო? ბიჭო, რამდენი გასასვლელი გამოსასვლელი აქვს? უეჭველი და ვიკარგები ძმანე. მე გადავე. ხა დაობ ძმა, ამდენი რამე აქვს, ბიჭო? ტიპი ვარჯიშობდა აქ სროლაში, ბაზარი არა. აი აქ იყო სროლები ამ ოთახში. ჰოპა, გადაარტყა უცებ. 20 ტყვია კი. დატოვა მაცივარი ღია ფუჭდება მაცივარი. დატოვე რუი. ოკეი. რამდენი გასასვლელი გამოსასვლელია, მე გადავები ბიჭო. ოპა! ფრიზ! ამე! მიერა როგორ შეცვალ, კი რა და როგორ შევცვალო ბიჭო? პისტოლეტი იქნება არ მინდა ძმა.
Welcome home. Again, it's oh. Oh, rat quad hard job to yips. Gully mix nobs. It's a jerry knock rachte wood on the hot. That's all. Oh, I'm going to go to the street! No, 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 Marginu, Martsnu. It is softly. Shwiti Shwiti Tertmeti Shwiti Tertmeti, it's ma. If I go to Halamas Shwiti Tertmeti Omar Shwiti Tertmeti, brat Shwiti Shwiti Kit Quillas Pizza or Shwiti Kit. Tertmeti aket zma. Zevitari rame ara. Shwidi tertmeti. Tsameti. Shwidi tertmeti tsameti. Negari. Tak. Shwidi. Maizad. Shwidi. Tertmeti. Shwidi tertmeti tsameti. Shwidi tertmeti tsameti. Tsameti. Tsameti.
11 7 11 13 7 კაი მოიცადე ახლიან წავიკითხოთ. ახლიან წავიკითხოთ. მარჯნივ ჩანსო სახლის სახურავიო. მარცხნივ მიდისო ნაბიჯებიო ფეხისო. აკვალევიო. პუტინი გდომ რა ჩემ ფეხებია. აკრომელია მარჯვენა მარცხენა, ძმა იქნება ვაფშე სხვანაირად არის, აქ მარჯვენა მარცხენა. კაი, აკვალები გადის იქით. 11. არა ეს ხო ნახე. კაი, მოიცადე იქნება იქიდან უნდა დაუბაბანოთ. ოკეიდან ძმა. გეფიცები. არა. 13 კაი გავიგე. შვიდი კაი. კატასტროფა. შვიდი. 11. მეტი არ არის ძმა ციფრები და 13. მეტი არ არისო. კაროჩი დავაი ახლა. 7. შვიდი 11 13 13 7 11 ვაი მე, შო? ჩავიკეთეთ აქ. რა სისულელია? უი მე. გაცხადეთ. რამდენი გასაღებია ბიჭო, სად წავიდი ამის დედავატირე? კეპიცები თუ იცოდე სადმე დიო. გეხოცები დამასეივებინეთ თო.
ცადი ყო ისე ვის წარმახსოვს. დავიკარგე ბიჭო რა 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 როგორ გინდა დაიზეპირო ბიჭო ესენი. ად დავობს. საწავედი შეხედე. გამანებეთ თავი ძმა. აღარ მინდა. ის თეთრად სვადირე. აი შე კიდე ხო რაღაცა გქონდა აი. თუ არა. არა. და კიდე იქ სანაგვეში თუ სადღაც რო ეგდო. მონეტა. აუ, აქ ძალიან თავსატეხები არა, აქ ის არის ბავშვის ნახატი როი. ძალიან თავსატეხებია მეგობრებო, აქტო. ტენის ბურღვა მოგვიწევს აქ სერიოზული, თან ძალიან სერიოზული. ადაო. სად გასასვლელია, სად შესასვლელია, ვისი ვისაშია, ვისი სად არის? ვისი რატოა იქ? აზარი არა. მეორე სართულის იმის გასაღები მაქვს ხა. რაღაცის. ამერთმაიც ეღარის გასაღებია. Короче, მეორე სათულზე გვაქვს საქმე რა. მაგრამ ამ საქმეს ჩვენ შემდეგ მესამე ნაწილში გავაკეთებთ. იმედი მაქვს. მოკლედ, უღრმესი მადლობა მეგობრებო ყველას. საინტერესო თამაშია, მაგრამ ძალიან ბევრი ლაბირინთული თემები არის აქ, დავიკარგე ცოტა, მაგრამ არ აუშავს. იმედია მოგეწონებათ, იმედია შეაფასებთ დადებითად. რჩევები თუ გექნებათ, გამოუშვით ეგრევე. ასევე კიდევ ერთხელ შეგახსენებთ. არქი სპონსორი, ახალი სპონსორი, Cloud Market-ი, სადაც შეძლებთ შეიძინოთ gaming device-ები, უმაღლესი ხარისხის gaming device-ებია, ასევე საოფისე ტექნიკა, მისაღებ ფასად. ყველა ლინკი ვიდეოს აღწერაში. მე კი ამით გემშვიდობებით. უღრმესი მადლობა ყველა სხვა ადგილებისთვის. მომავალ შეხვედრამდე. ახონდის. А вот дробит.